Գիտնականները ապացուցել են, որ մարդը չի կարող միաժամանակ լինել հարուստ, ուրախ եւ ուսուցիչ։ Մենք հումորի լիգայի ուսանողներ թիմն ենք։ Բարամ! Հայտնի ուսանողներ։ Ամենահայտնի ուսանողներ։ Ամենահայտնի ուսանողներ։ Հայաստանի Հանրապետության ամենահայտնի ուսանողները մեր տաղավարում են։ 3-4 կես գնացինք։ Ահա, առաջին սխալը տեսա։ Ինչ անում։ Չէ, պետք է հավիկը հանեիք նոր։ Ոնց չէ, հավիկը հանում էին, հանգստանում էին ինքը, դե հիմա հավիկները հանեք մեջից։ Հավիկը արհեստավարժեն կտրատում են։ Ոնց որ շախմատի դպրոց չի հաճախի, այլ խողարարեք։ Օ՜օ։ Սխալ է վարել։ Օ՜օ, չէ, 12 վայրկյան 11 4 3 3 3 3 2 1 վերջ չեք ձեր տալի ոչինչ